առաջինից տեղի ունեցավ եւ դատավորը նշանակեց հաջորդ նիստը փետրվարի 26-ին, թեև ակնկալում էր, որ այսպիսի քայլ կկատարվի, բայց այնքան ակնհայտ են փաստերը, որ դատարանը կարող էր հիմա նաև գնալ խորհրդակցական սենյակ եւ հրապարակել որոշումը։ Բայց նյութերին պետք է ծանր։ Ամբողջ հարցը նա է, որ փաստարկները, որոնք որ վերվում էր դատախազության կողմից, ըստ էության օրենքի վրա հղումներ էին մեծ հաշվով, ոչ ավելին, որովհետեւ տեսեք, ինքը վկայակոչում է, դատախազը վկայակոչում էր քրեական դատաբարության օրենսգրքի 27-րդ հոդվածը, որն ասում է, որ եթե նույն քրեական գործի շրջանակներում նույն անձի վերաբերյալ կա այլ հանցագործության վերաբերյալ տեղեկատվություն, փաստաբանները շատ հստակ ներկայացրեցին, եթե խոսքը գնում է Նիկոլ Փաշինյանի մասին, ապա դա կարող է այդ շրջանակում դիտարկվել, բայց նկատի առնելով, որ մենք խոսում ենք քրեական հանցագործության հաղորդման մասին, ուրեմն շատ ավելի պարզ մեխանիզմ կա դրա համար, եւ օրենսգիրքը նախատեսել է հարուցի քրեական գործ, եւ եթե կան նույնանման հատկանիշներ, միավորը գործերն իրար։ Դատախազությունը փորձեց խուսափել այս ճանապարհից, բայց շատ ակնհայտ է, որ քրեական գործ հարուցելը ոչ միայն անհրաժեշտություն է, այլ օրենքի ուղիղ պահանջ է, եւ սա ունի չափազանց կարեւոր նախադեպային նշանակություն, որովհետև, ինչպես գիտեք, բազմաթիվ հաղորդումներ կան քրեական գործեր հարուցելու ուղղությամբ, կոնկրետ այս անձի եւ այն երևույթների առնչությամբ, որոնք որ հանգեցրել են Հայաստանի Հանրապետության պարտությանը, Արցախի Հանրապետության պարտությանը, եւ դրանում կա քրեական օրենսգրքով դատապարտելի բազմաթիվ արարքներ։ Այնպես որ ակնկալում ենք դատարանից արդարադատության այս մասով, եւ գոնե եթե փետրվարի 26-ին է անպայման որոշում, որով պարտադրվի, որպեսզի դատախազությունը գործի օրենքի շրջանակներում։ Պարոն Մինասյան, դուք նշեցիք, որ հա նախին մեր եղել են այդպիսի հիմքեր, որ քրեական գործեր հարուցվել, սակայն նրանք նաև հիշում են Արթուր Ղազարյանի հետ հաղորդումը կորոնավիրուսի եւ այն հետ կապված, սակայն քրեական գործեր այդպես էլ չհարուցվեցին։ Արդյոք ձեր կարծիքով դատարանը ի վերջո խոսք առաջի դեմքի մասին այդպես մտավախությամբ չի մոտենա այդ գործ հարուցելու եւ այլն, այս կաշկանդվածություն որոշակի առումով։ Եթե մենք դուրս ենք գալիս դատարանների գործադիր իշխանության իշխանությունից անկախ գործելու սկզբունքով, ինչի ականատեսը եղել ենք նաև մի քանի կոնկրետ դրվագներում, այս պահին հույս ունենք, կա հավատ, որ դատարանը կգտնվի բարձրության վրա եւ կկայացնի այդպիսի որոշում, կհարկադրի, որպեսզի կպարտադրի, որպեսզի դատախազությունը գործի համագործակցության որոնքի համաձայն։ Այնպես որ շատ շնորհակալություն այսօրվա ես նաև լուսաբանելու համար, համոզված եմ, որ այս պայքարը շարունակվելու է իրավական օրինականության ճանապարհով այնքան ժամանակ, քանի դեռ դավաճանը եւ նրան սատարող բոլոր անձինք չեն հայտնվել դատարանի առաջ եւ չեն կրել օրենքով նախատեսված պատասխանատվությունը, որը մեր երկրի միակ փրկությունն է։ Այսինքն դուք մի կողմից քաղաքական պայքար եք նողում, մի կողմից իրավական, սա այսինքն նախապես ընտրած մարտավարությունը, որ դուք ձեր նպատակը։ Այո, բոլոր ուղղություններով պայքարը շարունակվում է, թե իրավական, թե քաղաքական, թե հանրային, թե քարոշչական, որպեսզի մենք իսկապես ներկայացնենք երկրի, Հայաստանի Հանրապետության նկատմամբ, մեր ժողովրդի, մեր հայրենիքի նկատմամբ կատարված ծանրագույն հանցագործությունը, թե հանրային ընկալման տեսակետից որպես հանցագործություն, թե քրեայիրավական տեսակետից որպես հանցագործություն, եւ թե նաեւ մեր ապագան ճիշտ կառուցելու տեսակետից, որովհետեւ Հայաստանը ապագա չի ունենա, եթե այս հանցավոր համագործակցությունը, այս հանցավոր շղթան չբացահայտվի եւ մեղավորները չկանգնեն պատասխանատվության առաջ, որովհետեւ դա է միակ ճանապարհը, որպեսզի մենք հետագայում կառուցենք ավելի ուժեղ Հայաստան։ Որն է ավելի շուտ ակնկալում, քաղաքական անկցալությունը թե իրավական։ Բոլորը միաժամանակ պետք է իրականացնեն, որպեսզի արդյունքը լինի մեր ցանկացած ձևով, այսինքն հասարակության, հանրության, ժողովրդի ցանկացած ձևով։ Չի կարող միայն փողոցային պայքարը արդյունք տա, չի կարող միայն ազգային ժողովում հնչող տեսակետները առանձին վերսած արդյունք տան, չի կարող միայն
Այնտեղ լրիվ ուրիշ իրավիճակ էր, եւ եթե դուք հիշում եք 18 թվականը վստահաբար կհիշեք, լրիվ այլ հոգեբանական իրավիճակ էր եւ լրիվ այլ սոցիալ-տնտեսական եւ բարոյական պայմաններ էին Հայաստանում, այսօր դա չէ։ Այսօր լրիվ ուրիշ իրավիճակ է եւ մենք բոլոր այս գործիքակազմ պետք է զուգահեռաբար օգտագործենք, որպեսզի հասարակության ճնշող մեծամասնությունը, որոնց մի մասը, էական մասը դեռևս նիրի մեջ է, դեռևս շոկի մեջ է, չի էլ պատկերացնում, թե ինչ է տեղ ունեցել մեր երկրի, մեր ժողովրդի հետ, որպեսզի կարողանան արթնանալ։ Մարդիկ, որոնք ուզում են տեսնել իրավական կողմը, կարողանան տեսնել դա, համոզվեն դրանում։ Մարդիկ, եթե ուզում են տեսնել հանրային պահանջի կողմը, կարողանան տեսնել հանրային պահանջը։ Մարդիկ, եթե ուզում են տեսնել միջազգային ընկալման առումով հայրենիքի դավաճանությունը, նաև դա տեսնեն, որովհետև մի օրինակ բերեմ։ Տեսեք, մենք ունենք քրեական օրենսգրքով նախատեսված մարդկության դեմ ուղղված հանցագործությունների բաժնում կարևոր մեկ հանցագործության նկարագրություն, այն է ագրեսիվ պատերազմ։ Ագրեսիվ պատերազմը, որ սանձազերծվել է Ադրբեջանի, Թուրքիայի եւ վարձկանների ներգրավման միջոցով, իմ խորին համոզմամբ այս քրեական գործերը էականորեն պետք է բացահայտեն, նաև եթե հարուցված է օրինակ այդպիսի քրեական գործ դատախազության կողմից կամ հատուկնչական ծառայությունում կամ քնչական կոմիտեում, ապա անպայման այս անձին, Հայաստանի պաշտոնատար անձին, պետք է նույնպես այս հարցերով հարցաքննվեն, որովհետև չի բացառում, որ այո, կա օժանդակություն ագրեսիվ պատերազմ հրահրելու, նախատեսելու եւ մղելու ընդդեմ հայ ժողովրդի եւ Հայաստանի Հանրապետության։ Այսինքն այնքան շատ է սպեկտրը, որ այս ամեն ինչը ենթադրում է մանրամասն ուսումնասիրություն։ Մի օրինակ էլ բերեմ, որպեսզի 18-ի հետ համատությունը դեղին չեն տեսնեք, 18-ին նախորդել էր մի հսկայական հանրային արշավանք, նաեւ կեղծիքներով արշավանք, բոլորի նկատմամբ ամենատարբեր մեղադրանքները հնչեցնելով, հա, կոռուպցիայից սկսած ավարտված կոնկրետ հանցագործություններով, 18-ից հետո գալով իշխանության, որևէ հանցագործության դեպքով այդպես էլ չի կայացվել օրինական ուժի մեջ մտած դատական ակտ։ Հա, այսինքն սա ի՞նչ է նշանակում։ Սա նշանակում է, որ մեր հասարակությունը չպետք է երկրորդ անգամ մոլորվի։ Դրա համար իրավական կողմը չափազանց կարևոր է, քաղաքականը իր հերթին, հայտարարությունները իրենց հերթին, բայց դրա նաև ներկայացումը իրավական հարթության մեջ, նաև մեղադրանքները, որոնք հնչում են հանրության կողմից, դավաճանությունից սկսած ավարտված երկիրը, պետական համակարգը կազմակերպելու մեղադրանքներով, հասարակության աղքատացնելով, սրանք բոլորն այդ պետք է իրավական պատշաճ հիմնավորումներ ունենան։